Super akcja! Maxima Restorani Gourmet. Na szelowcach gazeton Maxima Restoranum znędzianolwa handisawol miđocarum, gnung, harsanik, jew altoner, kowyczarek 5500 dram, mek anzi hamar. Nerarial hetewialu testnere jem chomiczknere. Ինչպես նաև անակնկալ նվերներ, անվճար տորտ, հրավառություն, թամադայի ծառայություն, անվճար հարսի զգեստի տրամադրում, անվճար հարսանյաց ավտոմեքենա և անմոռանալի շոու ծրագիր հայ աստղերի մասնակցությամբ, երեկոն կվարի Ուկրաինայից հատուկ հրավիրված Անաստասիա Լիբյոցկինան։ Տրամադրվում է անվճար երկողմանի փոխադրամիջոց Maxima Restorani Gourmet. Մանրամասների ինչպես նաև տեղեր ամրագրելու համար զանգահարեք 099-59-97-97 կամ 093-11-21-39 հեռախոսահամարներով։